2019 թվական ամբողջ աշխարհում գրանցվել է 270,000 մահվան դեպք։ Կարմրուկի լոկալ բռնկումներ Հայաստանում։ Ինչ պետք է գիտենալ վարակիչ այս հիվանդության մասին։ Տեղային շրջանառություն չունենք վիրուսի, ենթադրում ենք, որ դրսից է եկել դեպքը։ Կարմրուկի զարգացման շրջանը բաժանվում է 3 փուլերի՝ մինչև հակաբակտերիային բուժում, հակաբակտերիային բուժման շրջան և իհարկե ակտիվ պատվաստման շրջան։ Հարբուխ, փրշտոց, հազ, ցանավորում, գրիպանման ախտանիշներ, որոնք կարող են լուրջ բարդությունների հանգեցնել։ Կարմրուկը բերում է իմունիտետի խիստ ընկճման, հենց սուր հիվանդության ժամանակ էլ է բերում և հիվանդությունից հետո էլ երկարատև մինչև 2 տարի կարող է մեր իմուն համակարգը ընկճված լինի։ Որոնք են կարմրուկի դեմ պայքարի ձևերը և որքանով են արդյունավետ պատվաստումները։ Հստակ ինքը կոտրելու է շղթան և թույլ չի տալու, որ մարդը հիվանդանա։ Հենց առաջի ախտանիշներից պետք է դիմել բժշկիչ, սպասել, որ 7-օրում, 10-օրում կանցնի։ Եղեք առողջ բժիշկ Մանուկյանի հետ 5 շաբթի 21-ից 5-ին Երկրի եթերում։